Տիկին Մինասյան, մի հատ կարևոր հարցեր այսօր պիտի Պետրոսի հետ մենք քեզ հետ քննարկենք, վերաբերվելու է իմպիչմենտի թեմային, վերաբերվելու է հայոց ցեղասպանության ճանա։ Մի հատ խնդրում եմ, այն մտքերդ կենտրոնացրու, մի հատ այն փորձառությամբ, քո գիտելիքներով, այն Technolife ՍՊ-ում, որ կենցաղային տեխնիկայի վաճառքի մենեջեր եք եղել ժամանակին 2011 թվին, կամ 2012 թվին Վալան Պրոֆ ՍՊ-ի տնօրենի օգնական, որ եղել եք այն շարժական դռներ, կոնստրուկցիաներ, պատուհաններ, բա մի հատ այդ ձեր ամբողջ փորձառ, որովհետև ուրիշ բան դուք մինչև պատգամավոր լինել չեք։ Մի հատ խնդրում եմ այդ ձեր գիտելիքները կենտրոնացրեք, որովհետև ցեղասպանության թեմայի հետ կապված հարց են քննարկելու։ Մեզ շատ կարևոր է, չէ՞, Պետրոս ջան, իմանալ, ասենք, մետալոպլաստի դռներ, ասենք, ոնց է բացվում, կամ ասենք, իմպիչմենտի հարց է քննարկվելու, բա մենք չիմանանք, ասենք, փոշեծծիչը ոնց պիտի ծախվի։ Վաճառքի մենեջեր կա դրա համար, որ ասենք թե փոշեծծիչի հարցերով զբաղվում է։ Շատ ճիշտ, շնորհակալ ենք Պետրոս ջան, նման հարցերի վերաբերյալ նման կոմպետենտ մարդ հրավիրել, չնայած ՔՊՀ-ում էլ հրավիրել, այդ նույն կոմպետենտություն ունի, բայց սենց մեջներից սենց ջոկած, սենց ընտրագույն գործիչ, պետական գործիչ, որի հետ մենք հիմա կքննարկենք կարևոր հարցեր։ Գնացինք։